Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Երբ ինքը հագուրտ կտա Արմեն Աշոտյանի հանդեպ քաղաքական հաշվինքը հագուրտ կտա Արմեն Աշոտյանի հանդեպ քաղաքական հաշվեհարդարի իր մարմաջին այսօր սկսվում է վկաների հարցակնության փուլը ես վկաներից մեկին Կարեն անունով, հա, որի իբր Արմենի հետ ձայնագրությունը վերծանված հեռախոսազրույցի հիմք է հանդիսացել խափանման միջոցը կալանք ընտրելու, որ իբր Արմեն Աշոտյանը ազդեցություն չունենա վկաների վրա, ես կարծում եմ մենք քիչ անց կլսենք առանցքային վկաներից մեկին, ես ինքս մի քանի անգամ կարդացել եմ այդ հեռախոսազրույցի վերծանված տեքստը, ամեն դեպքում այն ինչ որ հասանելի է եղել փաստաբաններին եւ ամենամեծ երևակայության դեպքում անգամ այստեղ չէր կարելի գտնել որևէ զացեպ կա, որևէ կռվան Արմեն Աշոտյանին մեկ տարուց ավել կալանքի տակ պահելու համար շատ պարզ է, որ սա քաղաքական հետապնդում է եւ շատ պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը փակում է բաց հարապես եւ հիմնականում նրանց, ովքեր ինտելեկտուալ են, ովքեր իր քաղաքական ռեժիմի համար վտանգ են ներկայացնում, որովհետեւ են գործիչները, ինչպիսին օրինակ Արմեն Աշոտյանն է, իրենք կարողանում են խոսել նաեւ, ինչը ամենավտանգավորն է Նիկոլի էլեկտորատին նաեւ հասու լեզվով, իսկ Նիկոլը ռեժիմը շատ է ուզում, որ իր էլեկտորատը որևէ բանից տեղյակ չլինի, որ իր էլեկտորատը շարունակի մնալ, ինչ ասեմ, մեղավոր, մեղմ եմ ասում, անգիտության եւ տգիտության մեջ եւ շարունակի հայտարարել, որ օրինակ Տավուշի գյուղերը հանձնել են նախկինները։ Սա է իրականությունը։ Պատկերացնում եք մի իրավիճակ, երբ Կոլումբիայի նախագահի, ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի նախագահի, բազմաթիվ եվրոպական առանցքային դեմքերի, բազմաթիվ հարգարժան գործիչների, խորհրդարանի պատգամավորների միջնորդությունները առ ոչինչ լինեն, որովհետև Դոլմազյանը հայտարարում է օրինակ, որ ինքը անձամբ չի ճանաչում Գյորգի Ծերեթելուն, ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի նախկին նախագահին կամ Կոլումբիայի նախագահին։ Ես հասկանում եմ, ինքը դրված է մի այնպիսի աբսուրդ իրավիճակի մեջ, եթե պրոցեսները քաղաքական չեն, եթե պրոցեսները իրավական չեն, պրոցեսները բացառապես քաղաքական են, ապա ամեն օր մենք դատական դահլիճում ականատես ենք լինում նման խայտառակ քաղաքական շոուների։ Ես հիմա նորից դիմում եմ միջազգային կառույցներին, Հայաստանում հավատարմագրված դեսպաններին, դուք լռում եք այս քաղաքական հաշվեհարդարը տեսնելով, դուք լռեցիք հունիսի 12-ին, երբ որ խաղաղ ցուցարարների հանդեպ կիրառվեց անթույլատրելի զարյա 3 հատուկ միջոց, որի ինստրուկցիայի գործարկման փաստաթղթի մեջ գրված է, որ առնվազն 2.5 կիլոմետր հեռավորության վրա պիտի գցեն զարյա 3 հատուկ միջոցը, որ ընդամենը ձայնային այսպես տագնապ առաջացնի, բայց դուք կիրառել եք հատուկ միջոց, որը գրված է իր ինստրուկցիայի մեջ, կիրառվում է զինված հանցագործների հանդեպ։ Պատկերացնում եք, այս Նիկոլի էլեկտորատի ասած նախկինների ժամանակ այսպիսի բան տեղի ունենար։ Միջազգային հանրությունը, միջազգային կառույցները, դեսպանատները մեկը մյուսի հետևից հայտարարություն էին ընդունել, կիրառվեր հատուկ միջոց, լուսաձայնային նռնակ, որը պիտի կիրառվի բացառապես ռազմական զինված հանցագործին վնասազերծելու համար։ Ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ժողովրդի համար հասկանալի է այսօր կատարվողը, ինքն էլ փաստացի իր իշխանության հետ ժողովրդի խոսափողն է եւ վերարտադրում է այն, ինչ որ ժողովուրդն է ցանկանում։ Այդ չափումները ժողովրդի տրամադրությունների որտեղ են արվում։ Ես չգիտեմ, ինքը ժողովուրդ ասելով ում նկատի ունի, ժողովուրդ ասելով երևի ինքը նկատի ունի ԿՊ խմբակցությունը եւ իրենց հետ աֆիլացվող, իրենց հետ ասոցացվող պաշտոնյաների կամ հասարակության այն մի 10-12-13%-ը, որի կենսաբանական ծագումնաբանությունը կներեք ինձ համար հասկանալի չէ։
չեմ ցանկանում որևէ մեկին վիրավորել, բայց եթե հասարակության մեջ ըստ Նիկոլի կան մարդիկ, ովքեր ողջունում են, հա, բնակավայրերի տավուշի հանձնումը, ովքեր պատրաստվելու են առաջիկայում ողջունել Սյունիքի միջանցքի հանձնումը, Սյունիքից բնակավայրերի հանձնում, հիշում ենք, չէ, ներքին հանդում ասեց։ Սյունիքի էր այցելել, այնտեղ էլ ջերմ ընդունելության արժանացավ գոնե իր տարածած տեսանյութից, այդպիսին էր տպավորությունը, նաև որոշակի հայտարարություններ արեց, երբ որ երեխաներին պահպաղակերգնում, ասեց այդ խաչերը, որ կրում եք, հա, մեր խաչքարերը մեկ ամբողջ կյանքում, հա, մեր վզից խաչքարեր պիտի պահենք, հա, ասեց, որ մեր պրոբլեմը այն ա եղել, որ մենք տարիներ շարունակ սրբացրել ենք բանակ, այսինքն շատ պարզ է, այս մարդը, ես էստեղ Զարայի ասացին պիտի վերադառնամ, հստակ իր գծած ճանապարհային քարտեզով, ոչնչացնելով բանակը, ոչնչացնելով մեր արժեհամակարգը, ոչնչացնելով մեր այն բազիսը արժեքային համակարգի, որի վրա խարսխված է հայը եւ Հայաստանը, գնում է առաջ, ասում է՝ «Կարակ, ձերքս բռնեք»։ Հասկանում եք, մարդը ասում է՝ «Մենք մեր պրոբլեմը այն ա եղել, որ մենք սրբացրել ենք բանակը», չէ, չպիտի որևէ մեկը չի սրբացել բանակը, պարզապես բանակը, բանակն ա եղել մեր անվտանգության երաշխիքը, ոչ թե բետոնե ստոլբան, որ ըստ քեզ պիտի լինի այսուհետ Հայաստանի անվտանգության երաշխիքը։ Գիտեք, սիրելի լրագրողներ, հարց եմ տալի ձեզ մեջ, երբևէ չի ցակել մի հատ լեգիտիմ հարց, ինչի 2016 թվականի ապրիլյան քարորիա պատերազմի ժամանակ մենք չունեցանք որևէ դասալիք, չունեցանք որևէ գերի հանձնված, իսկ քառաչուն ինչպես Աննա Հակոբյանն ու Իլհամ Ալիևն էին ասում, 12000-ից ավելի դասալիքներ ունեցանք, ունեցանք լիքը ընդհուպ հրամանատարներ, ովքեր պետական դավաճանություն են գործել մի հատ պարֆյումի, մի հատ օծանելիքի, մի հատ պայուսակի դիմաց, հասկանում եք, որովհետև եղել է ժողովրդի մեջ եւ բանակի մեջ ամրակցված ոգին, հաղթողի ոգին, այս ռեժիմը եկավ, բանակը սարքեց ջախջախված դավաճանների հոգեբանությամբ, ուրեմն ինչ որ մի կոնգլոմերատ, եւ հետո կանգնում ու հայտարարում ա, որ բա ինչ եք ուզում, բանակը սրբացրել ենք, այդ դու չէիր, որ Սարդարապատում եւ այլուր նաեւ Արցախի հանձնումից հետո հայտարարեցիր, որ 1.5 միլիարդի յուղը վրան զենք են տարել, բա այդ որտեղից են տարել այդ զենքը, նույն Ալիևն ու Զաքիր Հասանովն էին հայտարարում, ամենառազմականացված ուրեմն բանակն ա եղել Արցախի բանակը, բա այդ նախկինների թողած բանակը չէր, այդ նախկինների թողած յուղը վրան զենքը չէր, այսինքն այս ռեժիմը ոնց պատտվում ենք, գալիս ենք մեկ եզրահանգման, որպիսի այս քաղաքական հետապնդումները դադարեցվեն, որպիսի Հայաստանի սողացող հանձնումը հիմա էլ ուզում է հանրաքվեյով հանձնի իր ասելով անկլավները, դե դրանք չի կարա ասի, Հայաստանի հանրապետության տարածքներ չեն, բայց որպիսի ժողովուրդը գնա հանրաքվեին քվյարկի կողմ, մի հատ տողը ավելացնելու, ուզում եք Հայաստանի անդամակցություն ԵՄ-ին եւ դրատակ սղացնելու է Հայաստանի վերջնական կապիտուլացիան Ադրբեջանին։ Շնորհակալություն։